Aynen aynen kardeşim. Aran ne oluyor hiç? Sağ bak yazın bak, gel asla. Ben aynen kardeşim, duyunca mı? Ara çeşitler sağ bak var ki. Karen, hasta pınarın yanınız şeyin kalbi. Tolgun abone. Նա իրար դի մգրնուկ տնորենի կաբինետ, եթե հանգարձն դեղ չեղավ տնորենը ու բարձվ է ձոր սուտես ասում, չեմ ասում ինչ եմ անելու, շատ չվախենաս։ Չէ, չէ կարվ թոչը վախենա, դետ վախենալու ծարյունը թանձրանում, միսը մի քիչ տախանում է, էլի հետո մորդել է դժվարի։